Շատերը զարմանում են, թե ինչու են որոշ ազգեր բարգավաճում, անգամ կայսրություններ ստեղծում, իսկ ուրիշ ազգեր ճնշվում են, քայքայվում, նույնիսկ անհետանում։ Ես ունեմ իմ բացատրություն։ Ամեն ինչ Աստծու կողմից տրված ազգի առաքելության մեջ է։ Եթե ազգը հասկանում է, ընդունում եւ իրականացնում իր առաքելությունը, նա բարգավաճում է։ Իսկ եթե ազգը չի հասկանում, չի ընդունում կամ չի իրականացնում իր առաքելությունը, նա լինում է պատմության մեջ 3-րդ, 4-րդ, 10-րդ դերերում։ Բարև ձեզ։ Ես Արմեն Ղազարյանն եմ Սյունիքից։ Ես հավատում եմ, որ հայերի առաքելությունը աշխարհի քաղաքակրթական կենտրոն եւ օրան գործառույթը իրականացնելու մեջ է։ Եվ մեր ազգային գաղափարախոսությունը պետք է լինի այդ աստվածային առաքելության բացատրությունը եւ քարոզը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները դարձել են գերհզոր պետություն ավետյաց երկրի գաղափարախոսությամբ։ Ռուսաստանը ժամանակին կայսրություն է դարձել, Մոսկվան երրորդ Հռոմն է գաղափարախոսությամբ։ Իրեն թվով երազանցող հարևաններին ճնշող պստիկ Իսրայելը այդպիսին է դարձել իր սիոնիզմի գաղափարախոսությամբ, որը կոչ է անում աշխարհասփյուռ ընտրյալներին հավաքվել Սիոն սարի շուրջ հզոր հրեական պետություն ստեղծելու նպատակով։ Հուսով եմ, համոզեցի, որ գաղափարախոսությունը կարևոր է։ Հայերի գաղափարախոսությունը պետք է հիմնված լինի այնպիսի փաստերի վրա, որոնք մի կողմից ոգևորիչ են մեզ համար, մյուս կողմից էլ համոզիչ աշխարհի ժողովուրդների համար։ Գրված գաղափարախոսությունը պարտադրված է մեզ պատմության կողմից եւ կազմված է երկու մասից։ Արցախի հիմնախնդրի լուծումը օգուտ հայ ժողովրդի եւ Թուրքիայի կողմից ցեղասպանության ընդունումը իր բոլոր հետևանքներով։ Երկրորդ գաղափարախոսությունը կոչվում է ընտանիք եւ այդ գաղափարախոսությունը միշտ հնչում է, երբ հայերը նստում են սգո կամ տոնական սեղան։ Ես եւս գտնում եմ, որ Թուրքիան պետք է ճանաչի հայոց ցեղասպանությունը։ Ես եւս գտնում եմ, որ Արցախի խնդիրը պետք է լուծվի իշա հայ ժողովրդի։ Ես եւս ընտանեկան արժեքների ջատագով եմ, բայց իմ կարծիքով այս բոլոր հարցերը ազգային գաղափարախոսության մասին չեն։ Թե ինչպես են ժողովուրդները ընդունում այս կամ այն գաղափարախոսությունները, դա թերևս աշխարհի ամենախորհրդավոր գաղտնիքներից է։ Աշխարհի ցանկացած ժողովուրդ ունի իր հիմնարար լեգենդը։ Այդ լեգենդը պատում է նրա մասին, թե ով է ազգի նախահայրը կամ նախամայրը, ինչպես է նա աշխարհ եկել կամ առանձնացել իր ընտանիքից, ինչպիսի առանձնահատկություններ նա ունի, որոնք այնուհետև փոխանցվել են ողջ ազգին։ Օրինակ հրեաների մոտ դա Աբրահամն է, ում խոստացվել էր անհամար սերունդ, եւ այդ սերնդին հատուկ ընտրյալ կարգավիճակ այն պատճառով, որ Աբրահամը ունեցել է անկոտրում հավատ դեպի Աստված։ Ըստ թուրքական առասպելի, նրանց նախահայրը ծնվել է գայլից կամ սնվել է գայլից։ Եվ մինչև այժմ տեսնում ենք, թե ինչպես է այդ առասպելը ազդում Թուրքիայի եւ Ադրբեջանի ժողովուրդների վրա։ Հռոմեական առասպելում Ռոմուլը եւ Ռեմը, որոնք Հռոմի հիմնադիրներն էին, եւս սնվել էին գայլից, եւ այդ Հռոմը հետագայում դարձավ հռոմեական կայսրություն։ Մեր առասպելը սերում է մեզ մեր նախահայր Հայկից, ով հեռանում է իր ընտանիքից, որպեսզի հիմնի նոր ազգ եւ հետո այդ ազգի անկախությունը պաշտպանում է բելից։ Իմ կարծիքով մեր բոլոր խնդիրները գալիս են նրանից, որ մեր հիմնարար առասպելը թերի է պատմված եւ մեզ չի հասցնում պատմության ամբողջությունը, որից հեռանալը եւ իշխանության դեմ ըմբոստանալը լավ է այն ժամանակ, երբ դու գնում ես ավելի վեհ գաղափարի հետևից։ Հայկը իր ազգի բնակության համար ընտրում է ոչ պատահական մի տեղանք։ Պատմական Հայկի տարածքում են գտնվում դրախտը, Եփրատի ակունքներում եւ Արարատ լեռը, որի վրա փրկվել էր Հայկի մեծ պապը Նոյը։ Հայկի ընդվզումը ունի արդարացում միայն այն դեպքում, երբ նա վերադառնում է Աստվածախորհուրդ երկիր, այդ խորհուրդների մասին հիշողությունը պահպանելու եւ մարդկային սերունդներին փոխանցելու համար։ Մեր ապագան կախված է նրանից, թե մենք ոնց ենք կարդում Հայկի առասպելը։ Եթե մենք դա կարդում ենք պարզապես որպես անկախության ցանկություն, դա ճանապարհ է դեպի անվերջ մանրացում եւ անվերջ ըմբոստություն։ Ինչպես Հայկը հեռացավ Թորգոմից, այնպես էլ Հայկի ցանկացած սերունդ կարող է ընդվզել իր հոր դեմ եւ լինել անկախ, կամ վերցնելով իրեն մի հողակտոր, կամ էլ պարզապես հեռանալով։ Իսկ եթե մենք Հայկի արարքը հասկանում ենք որպես մարդկության
օրորոցը պահպանելու ջանք, դա տալիս է մեր առասպելին շատ ավելի բարձր ընթերցում եւ տալիս է միասնություն, քանի որ մենք բոլորս միասին պետք է պահենք դրախտի խորհուրդը եւ Նոյի փրկության խորհուրդը։ Հայքի առասպելի ըմբռնման առաջին տարբերակի դեպքում մենք չունենք մարդկության համար ոչ մի արժեք, քանի որ աշխարհում ոչ մեկին չի հետաքրքրում, թե ինչպես է ինչ-որ մեկը իր հոր կամ իշխանության դեմ ընդվզում։ Դա սովորական պատմություն է։ Իսկ եթե մենք հայքի առասպելը հասկանում ենք որպես մարդկության օրորոցի պահպանության առաքելություն, այդ դեպքում մենք չափազանց կարևոր ենք աշխարհի համար։ Այդ դեպքում մենք աշխարհի համար ունենք արժեք։ Եվս մեկ բան, ինչպես յուրաքանչյուր մարդ, այնպես էլ յուրաքանչյուր ազգ ստանում է ծնվելու երկու հնարավորություն։ Առաջին անգամ ազգը ծնվում է հորից եւ մորից, իսկ երկրորդ անգամ հնարավորություն ունի ծնվելու Սուրբ Հոգուց։ Մեր ազգը առաջին անգամ ծնվեց հայկից, իսկ երկրորդ անգամ 301 թվին Սուրբ Հոգուց Գրիգոր Լուսավորչի մանկաբարձությամբ։ 301 թիվը մեզ պետք է օգներ ճիշտ հասկանալ հայքի առասպելը։ Քանի որ առաջին քրիստոնեական երկիրը ստեղծվեց այնտեղ, որտեղ եղել էր դրախտը եւ որտեղ փրկվել էր Նոյը, զարմանալի է, բայց մենք այդպես էլ չհասկացանք այդ պարզ ճշմարտությունը։ Ճշմարտությունը բավականին հասարակ էր եւ անսահման մեծ։ Ցավոք սրտի, հայքի առասպելից մենք հիմնականում վերցրինք անverջ ըմբոստ լինելու ցանկությունը, եւ քանի որ այդ ցանկությանը իրական իմաստ չէր տրվել, նա սկսեց քայքայել մեզ։ Հիմա ունենք մի իրողություն, երբ Հայաստանում բոլորը ըմբոստ են բոլորի դեմ, իսկ մարդկության օրորոցը մնացել է անտեր։ Որն է ելքը։ Աշխարհի վերջը դեռ չի եկել, եւ մենք ունենք հնարավորություն ճիշտ կարդալ եւ ճիշտ հասկանալ հայքի առասպելը։ Հայքի սերնդի առաքելությունը դրախտի խորհրդին եւ Նոյի խորհրդին տեր լինելն է։ Դրախտային եւ նոյան արժեքների պահպանությունը եւ այդ արժեքների քարոզը աշխարհում։ Ստեղ մեկ լայք եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։ Մեզ հետ հետաքրքիր կլինի։